շապիկներ, գլխարկներ ԱԱԾ-գրությամբ։ Վերջին շրջանում մեծ տարածում են գտնում ուժային կառույցների անուններով տարբեր իրերը։ Ոստիկանության ազգային անվտանգության ծառայության Թավշյա հեղափոխությունից հետո իրականացրած բացահայտումները հանգեցրել են այս կառույցների նկատմամբ հանրային տրամադրությունների փոփոխությանը։ Հանրությունը փորձում է գուշակել, թե որ մարմինը հերթական ցնցող բացահայտումը կանի։ Աղմկահարույց բացահայտումները դարձել են առօրյայի մաս։ Հետևում եք ոստիկանության ազգային անվտանգության ծառայության վերջին բացահայտումներին։ Այո, իհարկե հետևում եմ։ Այո, այո, չէ, հետաքրքրված եք։ Այո։ Այո։ Դե նորմալ աշխատում են, լավ են աշխատում, ես կասեմ։ Ընթացքը ցույց է, էլի ոնց են իրանք։ Լավ է, եթե ասենք շարունակի Հայաստանը չդգվի։ Կարծիքս փոփոխական է։ Շատ լավ գործեր են արել։ Կասեմ, որ արդերը թող նայել լինի։ Ահա։ Իսկ վստահություններ շնչում են այդ գործողությունները։ Եթե արդար են, միանշանակ։ Հավատներ շնչում են այս գործողությունները զբաղ։ Իհարկե, վստահություններ շնչում են, բայց հիմնական պատասխանը գտանք 6 ամիս հետո։ Թե մի քիչ։ Ավելին եք սպասում, բայց լավ են։ Կարող ենք ասել, որ իրավապահ մարմինների նկատմամբ վերաբերմունքի փոփոխություն ա եղել դեպի դրականը։ Գիտեք ինչ կա, ես դեռ չեմ ապրում, բայց ինչ-ինչ նայելով ինձ թվում ա կա դրական փոփոխություն։ Նույնիսկ 3 ոստիկաններին մոտիկացա հարց տվեցի ու շատ բարեհամբույր պատասխանեցին։ Հա։ Այո։ Դեպի դրական ավելի շուտ փոխվել լավ գրելի։ Վերաբերմունքը դեպի ամեն ինչ փոխվել է դեպի դրական միանշանակ։ Ես միշտ լավ վերաբերմունք ունեցել ոստիկանությանը։ Ահրելի թվով մարդիկ սկսել են դրական արտահայտվել, ԿԳԲ-ի, ԿԳԲ-շնիկի փոխարեն սկսել են օգտագործել ԱԱԾ-ը, ԱԱԾ-ական այս արտահայտությունները։ Այնինչի մասին մենք անթատ ասում էինք, որ կոռուպցիան համակարգային է, կոռուպցիոն ուրեմն հանցագործություններ կատարողները մնում են անպատիժ, եւ հիմա տեսնում ենք, որ անպատիժ չեն մնում։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի խոսքով, եթե նախկին իշխանությունները իրավապահ մարմիններին օգտագործում էին որպես ռեպրեսիվ գործիք իրենց քննադատների եւ ընդդիմադիրների նկատմամբ, ապա ներկայում այդ մարմինները կատարում են իրենց բուն նպատակը։ Այն է, քրեական հեղինակություններ եւ քրեական աշխարհի կանխարգելման, կոռուպցիոն համակարգերի եւ ինչպես ԱԱԾ-ի պետն է հայտնում, շղթաների հայտնաբերման եւ կասեցման, կանխարգելման, հա, ուղղությամբ եւ սա բնականաբար չի կարող չողջունվի հանրության կողմից։ Իրենք ուղղակի սկսել են անել մի մասը այն գործի, որը պարտավոր են անել եւ շատ անելիքներ ունեն առայժմ կողմնակություն եւ հիացմունք արտահայտելու անհրաժեշտություն ես ինքս չեմ տեսնում։ Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանն էլ ուժային կառույցների այս գործողությունները որոշակիորեն աննախադեպ է համարում։ Տաբուներ կոտրելու տեսանկյունից եւ տոտեմներ կործանելու տեսանկյունից, այո, որովհետեւ ով կպատկերացներ, որ Քոչարյան Ռոբերտի եւ Սերժիկ Սարգսյանի աջ ձեռքը հանդիսացող գեներալի կալվածքները այդպես կարող է խուզարկվեին, բացահայտվելուց հետո հրապարակվեին։ Արթուր Սաքունցը նշում է, որ այս գործողություններով այսօր վերանում է տարիներ շարունակ տիրող անպատժելիության մթնոլորտը։ Որպես իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցիչ, Սաքունցը կարևորում է նաև, որ իրավապահ մարմինների գործողությունները լինեն իրավաչափ եւ համապատասխանեն մարդու իրավունքների ստանդարտներին։ Դեռևս պարզասեն, որևիցե այդպիսի մտահոգող ահազանգեր չենք ստացել։ Իսկ եթե լինի անպայման, ուղղակի դա ուրեմն կարծականք ենք։ Իրավապահ մարմինների գործողություններով թեև շատերն են ոգևորված, սակայն հանրության որոշ ներկայացուցիչներ թեր հավատ են։ Սա շոու չէ, սա տարիներով կուտակված համակարգային նշանակություն ունեցող խնդիրների, կոռուպցիոն, քրեական համակարգերի վերացման ուղված անհրաժեշտ գործողություններ են։ Իմ մասնավոր կարծիքով սա շոու չէ, եթե չհրապարակվեին այդ ամենը և պարզեին եւ չհրապարակեին, շատ տխուր մտքերի տեղ կտարմես։ Օրինակ չեմ էլ բացառում, որ ինչ-որ բաներ հետաքննության շահերից ելնելով չեն էլ հրապարակում։ 2017 թվականին Հայաստանի բնակչության 46.2%-ը նշել էր, որ ավելի շուտ կամ բոլորովին չի վստահում ոստիկանությանը, որից 27.9%-ը բոլորովին չի վստահում։ Տեսնենք, թե ինչպես կփոխվի այս վիճակագրությունը արդեն հաջորդ տարի։